Հարցում եմ քվեարկենք արդեն, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումը ընդունված է։ Հարգելի գործընկերներ, հիմա քննարկում ենք ևս մեկ նախագիծ, որը նույնպես կարծում եմ շրջադարձային, ամեն դեպս աննախադեպ նախագիծ է մեր պատմության մեջ, հարցահամար 62, տնտեսական երկարաժամկետ զարգացման ուղղված առաջին ծրագիրը հաստատելու մասին։ Հիշում եք, որ ճգնաժամի մեկնարկին մենք հայտարարեցինք, որ 25 միլիարդ պատրաստվում ենք սոցիալական աջակցության ծրագրեր իրականացնել, 25 միլիարդ դրամի տնտեսական աջակցության ծրագրեր իրականացնել և 80 միլիարդ դրամ պատրաստվում ենք իրականացնել տնտեսական երկարաժամկետ զարգացման ծրագրերի վրա։ Ահա այսօր առաջին այդպիսի նախագիծն ենք քննարկում, զեկուցող էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյան։ Շնորհակալ եմ մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ։ Պարոն վարչապետ, ինչպես նշեցիք, արդեն մենք հրատապ արագ արձագանքման միջոցառումների շրջանակում բավական մեծ ծավալով տարբեր բովանդակությամբ ծրագրեր ենք իրականացրել և 3 երեկոյան աշխատանքային քննարկում ունեինք, մոտավոր գնահատականներով նույնիսկ գերազանցել ենք 25 միլիարդ դրամը, որ նախապես հայտարարված է եղել, որովհետև շատ միջոցառումների դեպքում, ընթացքում կատարված ճշգրտումներով, որոնք որ ի օգուտ տնտեսվարող սուբյեկտների էին, մենք որտեղ շահառուների շրջանակն ենք ընդլայնել, որտեղ պայմաններն ենք մեղմացրել, այսինքն թույլ ենք տվել, որ թիրախավորված տնտեսավարողները տնտեսության և գործնեության որոշակի ոլորտներում առավելագույն հասանելիություն ունենան հայտարարված արագ արձագանքման միջոցառումների։ Եվ մեր շատ երկար քննարկումների արդյունքում եկել ենք այն երզակալության և համաձայնության, որ ինչ-որ մի պահի մեր գործողությունների տրամաբանությունը պետք է փոխվի և արագ արձագանքման կարճաժամկետ միջոցառումներից պետք է անցնենք երկարաժամկետ զարգացմանը միտված ներդրումային ծրագրերի իրականացման ընթացքն արագացնելու։ Եվ այս առաջին կարևոր ծրագիրը քննարկելուց մեր հիմնական շարժիչը եղել է հենց այն, թե ինչպես անենք, որ մասնավոր հատվածում առկա այն ծրագրերը, որոնք առանց կառավարության աջակցության դժվարություններ կունենան մեկնարկի և առաջընթացի հարցում, ստանան այդպիսի աջակցություն և իրենց իրականացման ընթացքի մեջ ընկնեն արդեն բազմապատկված հնարավորություններով։ Համապատասխանաբար, այս առաջարկությունը, որ բովանդակությամբ դրված է այսօր քննարկելու և հաստատելու համար, իր մեջ հենց իր հիմնական կետն է պահունակում։ Մենք աջակցում ենք, բայց աջակցում ենք պայմանով, որ այդպիսի ֆինանսական աջակցությունը մեր կողմից կառաջացնի նաև մասնավոր հատվածի դրան մի քանի անգամ գերազանցող ներդրումները նույն ծրագրին ուղղելուն և մուլտիպլիկատիվ էֆեկտով իր շատ ավելի մեծ տնտեսական ազդեցություն և հետևանքներ առաջացնելուն։ Հիմա մի քանի կետերով թույլ տվեք ներկայացնեմ այս առաջարկության բովանդակությունը, որպեսզի պարզ դառնա և նաև պոտենցիալ ներդրողների համար կանխատեսել լինի, թե մենք առաջիկայում ինչպիսի որոշումներով ենք առաջնորդվելու։ Առաջինը, այս աջակցության ծրագիրը կառավարության կողմից հաստատված է 50 միլիարդ դրամ կազմելու հեռանկարի մտադրությամբ։ Այսինքն, եթե մենք, և ես կարծում եմ, այստեղ ոչ թե եթե, այլ այն ժամանակ, երբ որ մենք կամփոփենք առաջին արդյունքները և կտեսնենք, որ մեր ընտրաշնապարը համոզիչ է, կշարունակենք առաջընթացը հետ ուղությամբ, այս որոշումը, այս փուլում կառավարության համար պարտավորություն է ստանձնում, առաջին փուլը կառավարության համար պարտավորություն, ֆինանսական պարտավորություն է առաջացնում, առաջին փուլը մեկնարկելու վերաբերյալ։ 50 միլիարդ աջակցությունը բաղկացած է լինելու հնարավոր 10 առանձին 5 միլիարդանոց հատկացումների, և սա դրանցից առաջին 5 միլիարդ դրամի հատկացման վերաբերյալ որոշումն է։ Միաժամանակ որոշումը նախատեսում է նաև, որ հաջորդ 5 միլիարդ դրամների վերաբերյալ գործողությունները կամրագրվեն կառավարության առանձին որոշումներով, յուրաքանչյուր նախորդ հատկացման վերաբերյալ հաշվետվությունը ստանալու և քննարկելու արդյունքում։ Այդ երկու կարևոր կետերից հետո պայմանները, որով մենք առաջարկում ենք այս հատկացումը կատարել և որով ըստ էության կառավարությունը պարտավորեցնում է էկոնոմիկայի նախարարին լիազորին ֆոնդի հետ իր փոխհարաբերություններում այս բոլոր պայմանավորվածություններն ամրագրել պայմանագրում։ Ես սա ինչի եմ շեշտում, որովհետև ֆոնդը գրանցված է կենտրոնական բանկի կողմից, որը հանդիսանում է ֆինանսական շուկայի կարգավորողը, ունի արդեն հրապարակային կանոններ, որոնք գրանցված են կենտրոնական կողմից, բանկի կողմից և հասանելի են բոլոր պոտենցիալ մասնակիցներին, և այդ կանոնները հանդիսանում են հրապարակային պայմանագիր։
Համապատասխանաբար կառավարությունը եւ նույն կանոնները վերջին կետերից մեկում նախատեսում են, որ յուրաքանչյուր մասնակից, այդ թվում նաեւ կառավարությունը, կարող է լրացուցիչ պայմաններ շարադրել, իլերումն այն հրապարակային պայմանների, որոնք արդեն առկա են բոլոր նրանց համար, ովքեր ցանկություն ունեն մասնակցել այդ ֆոնդում։ Այդ լրացուցիչ պայմանները պետք է ամրագրվեն այն պայմանագրով, որոնք կլինեն կառավարության կողմից լիազորված էկոնոմիկայի նախարարության եւ ֆոնդի միջեւ։ Համապատասխանաբար կառավարությունը առաջարկում է, որ իր կողմից հատկացվող միջոցառումների շրջանակներում ընտրված ներդրումային ծրագրերը պետք է ֆոնդի համար պարունակեն 1-2 միլիոն դոլար կապիտալում ներդրումների հնարավորություն։ Այսինքն, շատ փոքր ծավալով ներդրումները մենք այս փուլում դեռևս չենք դիտարկում, այն հիմնավորմամբ, որ ռեսուրսները, որոնք սահմանափակ են ֆոնդում, մարդկային ռեսուրսները, ժամանակային ռեսուրսները, առաջին հերթին ուղղվեն էականորեն զգալի ծրագրերի։ Երկրորդ կանոնն այն է, որ որքան կառավարությունն է ներդրում կատարում, այսինքն ֆոնդը կառավարության մասնակցությամբ, նույնչափ առնվազն պետք է ներդրում կատարի նաև այն մասնավոր ներդրողը, որը տվյալ ծրագրի նախաձեռնողը և սեփականատերն է, ճակերտավոր։ Դրան զուգահեռ պայմանն այն է, որ որքան կառավարության կողմից հատկացված միջոցներով ֆոնդը ներդրում կկատարի մասնավոր ներդրողի հետ միասին, առնվազն այդքան կներգրավեն նաև վարկային ռեսուրսներ։ Այսինքն, եթե մեկ գումարած եկտա կառավարության և մասնավոր ներդրողի հատկացումներն են, ևս երկու միավոր տվյալ դեպքում պետք է լինի բանկային ֆինանսավորում, ինչը նշանակում է, որ այս դեպքում գործում է ընդհանուր նկարի մեջ մեկ գումարած երկու հավասարի 4 բանաձևը, որը կառավարության կողմից ներդրվող յուրաքանչյուր մեկ միավոր ներդրումների հաշվին կամ շնորհիվ ապահովում է ծրագրում առնվազն 4 միավոր ներդրումային ծախսեր։ Հաջորդ առանձնահատուկ պայմանը կամ պայմանավորվածությունը կայանում է նրանում, որ այն ներդրումները, որոնք կկատարվեն կառավարության կողմից, դրանք պետք է առաջացնեն կազմակերպության սեփական կապիտալի ավելացման։ Այսինքն, չպետք է լինի այնպես, այս կետի ձևակերպման հիմքում ընկած է եղել այն մոտեցումը, որ նոր ներգրավող միջոցները պետք է ծառայեն ծրագրում առաջացող ֆինանսական միջոցները իրական ներդրումների ավելացման, այսինքն ներդրվող միջոցները չեն կարող օգտագործվել տվյալ կազմակերպության ունեցած այլ պարտավորությունները սպասարկելուն։ Հաջորդ կարևոր առանձնահատկությունը նա է, որ ֆոնդը, որը հրապարակել է իր կողմից, ծախսերը, մենք պայմանավորվել ենք, որ ֆոնդի ծախսերը կլինեն կապիտալ ծրագրերում ներդրումների, այսինքն մասնավոր ծրագրերում ներդրումների նկատմամբ որոշվող, և սա նույնպես մեկ առանձնահատկություն է, որ պետք է նախատեսվի այդ պայմանագրով։ Բոլոր էական կետերը ասեցի, պայմանավորվել ենք նաև, որ այստեղ գրված չի, որ մենք առաջին արդյունքները կամփոփենք 3 ամիս հետո, և այդ քննարկումների և դրանց արդյունքում ձևավորված եզրակացությունների որոշվող արդյունքում կկարողանանք կողմնորոշվել, թե մենք ինչպիսի երկարաժամկետ պայմանների կամ պայմանավորվածությունների մեջ ենք մտնում ֆոնդի հետ հետագա անելիքների առումով։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, պարոն Խաչատրյանը մանրամասը ներկայացրեց, այս առաջարկը քննարկվել է կառավարությունում ձևավորված հակաճգնաժամային աշխատանքային խմբի քննարկումներում, մանրամասն և բուռն քննարկվել է և եկել ենք համաձայնության, և ըստ էության, եթե ամփոփենք մի նախադասությամբ, հետևյալն է. կառավարությունը այս փուլում 5 միլիարդ դրամ է տալիս Հայաստանի ազգային հետաքրությունների հիմնադրամին, և որոշակի ճշգրիտ սահմանված կանոններով, այսինքն հիմնադրամին չէ, ստեղծված կենտրոնական բանկում ստեղծված ներդրումային հիմնադրամին, որի կառավարիչ է հանդիսանում Հայաստանի ազգային հետաքրությունների հիմնադրամը։ Եվ ասում ենք, որ այս դրամագլուխը պետք է օգտագործվի ներդրումներ խթանելու համար։ Հիմնադրամը պետք է փնտրի և գտնի պոտենցիալ և ներդրողների, որոնք ունենան վստահելի նախագծեր, և ներդրողի ներդրած մեկ միավորի դիմաց, որը մեր որոշման համաձայն, այս պարագայում 1-2 միլիոն դոլարի սահմաններում։ Պետք է ներդրի մեկ, ևս մեկ միավոր, պայմանով, որ ևս երկու միավոր պետք է ներգրավի որպես փոխառու միջոց
որպես փոխարոմ միջոց։ Եվ մենք այս փուլում 5 միլիարդ դրամադրում ենք եւ ասում ենք, որ այս ծրագիրը ունի միջև 50 միլիարդ դրամի պոտենցիալ։ Եվ այդ ներդրումները պետք է կառավարվեն եւ իհարկե կան բազմաթիվ եւ բազմապիսի պայմաններ, պայմանով որ կառավարությունը որոշակի մասնաբաժին է ունենում այդ ներդրումային ծրագրերում, ընկերություններում եւ որոշակի միջազգայինորեն ընդունված տրամաբանությամբ ինչ որ պահի իր բաժնեմասը օտարում է արդեն կամ համաներդրողին կամ այլ պայմաններով եւ դա արդեն շատ մանրամասն քննարկում է ընդհանուր առմամբ սա է նախագիծը, որ էլի կրկնում եմ բազմիցս շատ երկար քննարկվել է եւ մենք եկել ենք այսպիսի որոշմամբ եւ սրա նպատակը Հայաստանում ներդրումներ խթանելն է եւ հույս ունենք, որ դա տեղի կունենա։ Պարոն Փափազյան, խնդրում եմ շատ կարճ, որպես կառավարիչ մարմնի ղեկավար, ասեք, խոսք ասեք, որից հետո անցնենք քվեարկության։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Ինչպես դուք նշեցիք, ինչպես նախարարը նշեց, նախադեպ չունեցող ծրագիր է, մեր դիսկուսիաները կառավարության տնտեսական բլոկում, որ արդեն գրեթե ամեն օր տեղի ունենում ձեղեկավորության ներքո, երկու ամիս առաջ մենք սկսել ենք այն իդեայից, որ մասնավոր կապիտալ կա Հայաստանում, որը ճգնաժամի պատճառով, անկախատեսելի բոլորիս համար ճգնաժամի պատճառով, պատրաստ չի մտնել իրական տնտեսություն և իրեն պետք է ինչ-որ ձևով խթանել։ Ամենամոտ մաքուր տնտեսական, մաքուր շուկայական մոտեցումը ձեռնարկատերների հետ պետության կողմից ընդհանուր ռիսկեր կիսելու մոտեցումներ, որ Անիֆը առաջարկեց, և սա դրա իրականություն դարձնելու առաջին էտապն է։ Մենք արդեն ունեցել ենք, ինչպես ձեզ տեղեկացրել եմ, մի քանի նախնական պայմանավորվածություններ և, ինչպես նախարարը նշեց, երեք ամիս հետո կարողանանք զեկուցել, թե ինչ ընթացքով ընդհանուր պրոցեսը առաջանում։ Շնորհակալ եմ, շատ լավ հաջողություն եմ մաղթում ձեզ և մեզ բոլորիս։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր օրակարգը սպառվեց, նիստավ։